Տարիներ շարունակ իրականացվող հակաճ ժողովրդական քաղաքական հետևանքով այսօր երկիրը հայտնվել է աղետալի վիճակի մեջ։ Արտագաղթի աճ, աղքատության աճ, գործազրկության աճ, բարոյական անկում, համակարգային դեգրադացիա, սա է վիճակը։ Եվ այս վիճակի համար պատասխանություն են կրում կոալիցիայի մեջ ընդգրկված բոլոր քաղաքական ուժերը, որոնք այսօր խոսում են փոփոխություններից, գործերից, այս սա ձեր գործը, մի հատ փողոց գոտի ասֆալտ արեք, սա է ձեր գործը։